Zaten yakınımsan ben o bastayanı baştan zaten işte bütün evacı kanıtını etaz kendine haber yap. Nasıl o vayet kapatacağım da tamam sen de bastak istedim konuşumu. Tepkini burada kağıt basmışlar tutun yine var ya yemin detaya bağlarımın. Hepiler farklı davranmışlar. Baştan zaten yana müşterdet datanın kurucu kanıtını etaz ikiyen. İlen tramadere aşkıma datakan listi kriçe atalanımsan. Որպեսի հնարավորություն ունենա ծանոթանալ կատաղտանի կատական նիստի ընթացքում կատարած ելույթը ելույթին և ներկայացնի համապատասխան ինքնաբացան կատախազույթը։ Ռեկավարելով Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության արձակուրդի 2012 հոդվածով դատարանը որոշեց գործի քննությունը հետազոտել և նշանակել այլ հերթի։ Պաշտպան Զաքարյանին տրամադրել դատական նիստի ձայնագրության կնիչը։ Այժմ խնդրում եմ դատավարության մասնակիցների ուշադրությունը հաջորդ դատական նիստը նշանակելու հետ բաղված։ Հանջատեք հեռախոսները խնդրում եմ։ Ուրեմն դատական դատարանի շահառապար դառնալ դիմելու պատճառով ազատ օր միակ օրը, որ կարող է դատական նիստ նշանակվել ամսի 2-ը։ Խնդրում եմ մասնակիցներին հնարավորին և Հայաստանը դատարանը որոշեց նիստը հետազոտել և նշանակել ծույլ թվականի ապրիլի 2-ին ժամը 14:30-ը։ Նիստը ավարտված է։ Ես կարգադրիչներին խնդրում եմ, այնտեղ վկաները պետք է որ ներկայացած լինեն, վկաներին ասեք թող սպասեն, երբ որ դալիճը ասեք մինչև վերջ, երբ որ դալիճը կազաշվի, թող մոտենան քարտուղարին, եթե գրավոր ծանոթին դարաժեշտ է, քարտուղարը կրկին նրան ծանոթում կտա, հաջորդ կտա դանիստին ծանոթում։ Հիմա չէ, թող։